Ողջույն, ես Նաիռան եմ, Excelist Training Center-ի վերլուծաբանների թիմի ներկայացուցիչներից։ Համացանցում մեր կազմակերպության կայքն է excelist.am-ը։ Այստեղ կարող եք ծանոթանալ տվյալների վերլուծության և տվյալահեն մենեջմենթի վերաբերյալ մեր դասընթացներին։ Այս տեսանյութում կծանոթանանք SQL-ի Date Functions-ին կամ ամսաթվային ֆունկցիաներին։ Ամսաթվային ֆունկցիաները թույլ են տալիս աշխատել ժամանակային տվյալների հետ։ Օրինակ, ամբողջական ամսաթվից հեշտությամբ ստանալ ամսվա անունը կամ ինդեքսը, տարեթիվը կամ օրը, հաշվարկել տարբեր ամսաթվերի միջև եղած տարբերությունը հաշված օրերով, շաբաթներով, ամիսներով կամ տարիներով, ինչպես նաև տրված ամսաթվին ավելացնել կամ հանել օրեր, ամիսներ կամ տարիներ։ Այս ֆունկցիաները լայնորեն օգտագործվում են հաշվետվություններում և ժամանակային վերլուծություններում։ Ամսաթվային ֆունկցիաների հիմնական խմբերն են ամսաթվի մասերի առանձնացում, ընթացիկ ամսաթիվ և ժամանակ, ամսաթվերի հետ հաշվարկներ և ամսաթվերի ձևաչափի փոխակերպում։ Ամսաթվի մասերի առանձնացման ֆունկցիաներն օգտագործվում են հաշվետվություններում տվյալները խմբավորելու և ամսաթվերը մանրամասն վերլուծելու համար։ Դրանք հատկապես կարևոր են, երբ անհրաժեշտ է ստանալ ամսաթվի կոնկրետ բաղադրիչը։ Ամսաթվի մասերի առանձնացման ֆունկցիաներն են year, որը վերադարձնում է ամսաթվից տարեթիվը թվային արժեքի տեսքով, month, ստանում է ամսաթվից ամսվա համարը 1-ից 12 միջակայքում, day, առանձնացնում է ամսաթվից ամսվա օրը, և date name, վերադարձնում է ամսաթվի մասերը տեքստային ձևով, օրինակ ամսվա անունը։ Այժմ դիտարկենք մի քանի օրինակներ և կիրառենք դրանք մեր HR դատաբազայի վրա։ Որպեսզի օրինակներն ավելի հասկանալի լինեն, նախ վերհիշենք employees աղյուսակի տողերն ու սյուները։ Այստեղ ունենք hire date սյուն, որը ցույց է տալիս աշխատակիցների աշխատանքի ընդունվելու ամսաթիվը։ Այժմ փորձենք գտնել աշխատակիցների աշխատանքի ընդունվելու միայն տարին։ Կօգտագործենք year ֆունկցիան։ Տեսնենք արդյունքը։ Հիմա գտնենք բոլոր աշխատակիցների աշխատանքի ընդունման ամիսը։ Գտնենք նաև բոլոր աշխատակիցների աշխատանքի ընդունման օրը։ Կօգտագործենք day ֆունկցիան։ Հրամանը տանք կատարման և տեսնենք արդյունքը։ Կիրառելով date name ֆունկցիան գտնենք աշխատակիցների աշխատանքի ընդունման ամսվա անվանումը։ Հրամանը տանք կատարման և տեսնենք արդյունքը։ Անցնենք getDate ֆունկցիային։ Այն վերադարձնում է համակարգի ընթացիկ ամսաթիվը և ժամանակը միաժամանակ։ Կիրառենք ֆունկցիան և տեսնենք արդյունքը։ Արդյունքում ստացանք այս պահի ամսաթիվը և ժամանակը։ Ամսաթվերի հետ հաշվարկների համար հիմնականում օգտագործում ենք հետևյալ ֆունկցիաները. dateDiv, որը հաշվարկում է երկու ամսաթվերի միջև ընկած ժամանակահատվածը ըստ նշված ժամանակային միավորի՝ օր, ամիս կամ տարի։ dateAdd ֆունկցիան, որն ավելացնում է կամ հանում որոշակի ժամանակային միավոր նշված ամսաթվից։ Եվ eAmonth ֆունկցիան, որը վերադարձնում է տվյալ ամսաթվից տրված թվով ամիսներ հետո կամ առաջ ընկած ամսվա վերջին օրը։ Դիտարկենք համապատասխան օրինակներ։
Նորից նայենք employee աղյուսակը, այստեղ ունենք աշխատակիցների աշխատանքի ընդունման ամսաթվերի սյուն։ Կիրառելով year-month ֆունկցիան, փորձենք գտնել աշխատակիցների աշխատանքի ընդունման ամսաթվի ամսվա վերջին օրվա ամբողջական ամսաթիվը։ Այսինքն, օրինակ առաջին աշխատակցի համար, քանի որ նա աշխատանքի է ընդունվել 2015 թվականի ապրիլի 12-ին, տվյալ հրամանը կվերադարձնի 2015 թվականի ապրիլի 30։ Հիմա դիտարկենք որևէ օրինակ dateDiff ֆունկցիայից։ Օրինակ, փորձենք գտնել աշխատակիցների աշխատանքի ընդունման ամսաթվի և այսօրվա ամսաթվի տարբերությունն օրերով։ Այստեղ կիրառելու ենք նաև getDate ֆունկցիան, որի մասին քիչ առաջ խոսեցինք։ Հրամանը տանք կատարման և տեսնենք արդյունքը։ Եվ դիտարկենք օրինակ, որտեղ կկիրառենք dateAdd ֆունկցիան։ Գտնենք աշխատակիցների աշխատանքի ընդունման ամսաթվից 6 ամիս հետոյի ամսաթիվը։ Տեսնենք արդյունքը։ Ինչպես տեսնում եք, յուրաքանչյուր ամսաթվի դիմաց ունենք տվյալ ամսաթվից 6 ամիս հետոյի ամսաթիվ։ Օրինակ 2017 թվականի փետրվարի 3-ի դիմաց ունենք 2017 թվականի օգոստոսի 3։ Ամսաթվի ձևաչափի փոխակերպման ֆունկցիաներից են cast և convert ֆունկցիաները։ Convert ֆունկցիան օգտագործվում է տվյալների տիպը կամ ձևաչափը փոխելու համար։ Cast ֆունկցիան նույնպես փոխակերպում է տվյալների տիպը, բայց ավելի պարզ և ստանդարտ սինթաքսով։ Դիտարկենք օրինակներ։ Կիրառելով convert ֆունկցիան, փոխենք աշխատակցի աշխատանքի ընդունման ամսաթվի ձևաչափը, դարձնելով այն տեքստ։ Որպես առաջին արգումենտ նշում ենք, թե ինչ տիպի տվյալ պետք է ստանանք փոխարկման արդյունքում։ Այստեղ նշում ենք վարչար, այսինքն տեքստ ենք ցանկանում ստանալ։ Որպես երկրորդ արգումենտ նշում ենք սյունը, որում եղած ինֆորմացիան ցանկանում ենք փոխակերպել։ Այստեղ նշում ենք աշխատակցի աշխատանքի ընդունման ամսաթվի սյունը, hire date։ Եվ որպես երրորդ արգումենտ նշում ենք ձևաչափի կոդը։ Այս ձևաչափը ենթադրում է օր, ամիս և տարեթիվ։ Եվ տեսնենք արդյունքը։ Մեկ այլ օրինակ cast ֆունկցիայի կիրառման։ Օրինակ, հեռացնենք ժամային մասը և թողնենք միայն ամսաթիվը։ Այսպիսով, ծանոթացանք SQL-ի հիմնական ամսաթվային ֆունկցիաներին, որոնք օգնում են արդյունավետ աշխատել ժամանակային տվյալների հետ, հաշվարկելու, վերլուծելու և տարբեր ձևաչափերով դրանք ներկայացնելու համար։ Նշեմ նաև, որ SQL-ի առավել խորացված գիտելիքներ ձեռք բերելու համար կարող եք այցելել excelist.am կայք, SQL Basics դասընթացի բաժին և ծանոթանալ մանրամասներին։ Այստեղ կարող եք տեսնել յուրաքանչյուր դասի թեման ևս։